Բարև ձեզ։ Ինչ եք անում։ Ինչ ենք անում։ Հա ինչ, հետո ինչ։ Ուրախ, զվարթ, Սիրասունն ենք նկարում։ Молодцы, всем молодцы, всем спасибо։ Հետո դու ինչ ես անում։ Չիպ եմ դնում։ Մոտենում ենք Վարդանին, տենանք Վարդանն ինչ է ասում։ Գնում եմ հաց ուտեմ երևի էլի։ Սոված ես։ Հա, Այդ կօգնի, որ լարվածությունդ անցնի։ երևի։ Ինչ ես անում, Ալեքս։ Պարում եմ։ Ինչից։ Երգից։ Հա, հաճույքից, երջանկությունից։ Թե լարվածությունից։ Չէ, բացարձակ լարված չէ։ Լարված չէ։ Բացարձակ։ Լավ է, որ ավարտվում է, թե չէ։ Չէ, շատ վատ է, իհարկե վատ։ Ինչ ես անում, Հակոբ։ Մենք էլ ենք պարում։ Նենց տպավորություն ա, как будто մի ամիս աստենք, բայց դեռ բոլորս ուզում ենք մնանք։ Ինչ ես արել այս նախագծի ընթացքում, պատմի քո մասին։ Ինչ ասես։ Ես Վարդանին խնդրել եմ տեքստեր գրի, քեզ լիքը հարցեր եմ տվել։ Անա, Վարդան, դու ինչ ես արել։ Հայհոյանք տալ կարելի է։ Չէ։ Դու հիմնականում այդ գործով ես զբաղվում։ Զարմանալիորեն գիտեր ամբողջ ինֆորմացիան, թե ինչ են խոսացել մասնակիցները։ Հեսա երկու հոգի էլ մոտեցավ։ Արի, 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 դու ասա տենամ։ Հա։ Դու ասա տենամ, ինչ ես նկարել այս ամբողջ ընթացքում։ Ինչ բացառիկ կադրեր ունես, որ մենք չունենք։ Սկանդալային ռեպորտաժ եմ նկարել, համբույրի տեսարաններ, ծիածաններ եւ չասված բառեր։ Այս նախագիծ ինչով է տարբերվում, Դավիթ Ասլանյան։ Ես ռուսերեն պատասխանում այս հարցին։ Մենք 3 ամսով ենք եկել հանգստանալու։ Ընդհանրապես տեղյակ չէի, որ նախագիծ է լինելու։ Շատ ուրախ եմ, ողջունում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ ես անում, Արման։ Չի լսում, звуковик է նորմալ է։ Ինչ ես անում, Արման։ Դա մենք պատրաստվում էինք, TikTok էինք անում, որ մեծ հույսով որ դուք չեք տեսնի, ճիշտն ասած։ Բայց ափսոս։ Բայց հա, երեկ screenshot-ով ինձ ուղարկել է TikTok-ը, սրանք ջան, ասում եմ, քեզ տեսել։ Իլոնա, ինչ կասես, դու TikTok ունես։ Այո։ Իսկ կուզեիր Արսենի հետ գրի քորյան։ Ճիշտ ասած, հենց նոր դա ենք արել։ Իսկ կարելի է հրապարակել։ Այսօր չէ։ Լավ։ Վաղը։ Հա։ Հա, բայց վաղն էլ եմ ասելու վաղը։ Ինչ ես անում։ Ագենտներին էլ։ Բարև, Գեորգ։ Բարև։ Ինչ ես պանիկա անում էլ, Էլին։ Չեմ անում։ Մեկ գիտեք չէ, որ այդ ինչքան էլ լավ տնգեք, մեկը չի աճելու։ Ով ասում, դա այսքանը ոնց է աճել։ Սիրասուն reality show։